Կաների ծրագրի մասին օրենքում ծրագրում որպես մասնավորացման ենթակա կազմակերպություններ ավելացնելով հեր-հեր հիդրոէլեկտրակայան եւ Արմենիկում փակ բաժնետիրական ընկերությունները պետական գույքի մասնավորացման 17-20 թվականների ծրագրի մասին օրենքի առաջին հոդվածով սահմանված պետական քաղաքականության հիմնական նպատակների իրականացումն է նախագծի ներկայացման հիմնական նպատակը, այսինքն ընկերությունների պետական բաժնամասի մասնավորացման միջոցով դրանց գործունեության արդյունավետության բարձրացումը, մրցակցային միջավայրի բարելավումը, երկրի հնային ձևավորման մեջ մասնավոր կապիտալի տեսակարգը շրջավելացումը, ինչպես նաև պետական գույքի մասնավորությունից ստացված միջոցների հաշվին պետական եւ համայնքային բյուջեների եկամուտների ավելացումը։ Արմենիկում փակ բաժնետիրական ընկերության մասնավորացման ծրագրի ցանկում ընդգրկումը բավարարում է պետական գույքի մասնավորացման 17-20 թվականների ծրագրի մասին օրենքի 3-րդ հոդվածի պանջներին, մասնավորապես տվյալ ընկերության ոչ արդյունավետ կառավարումը, ոչ մրցունակ լինելը, ընկերությանը վերապահված պարտավորությունների կարևորության մակարդակի նվազումը եւ տվյալ ընկերության պետական գործառույթների իրականացման համար անհրաժեշտ չլինելը։ Միաժամանակ երկու ընկերությունների մասնավորացման ծրագրի ցանկում ընդգրկումը բավարարում է պետական գույքի մասնավորացման 17-20 թվականների ծրագրի մասին օրենքի 4-րդ հոդվածի պանջներին, վերջինս ընդգրկված չեն այն ճյուղերում եւ ոլորտներում, որոնցում մասնավորեցում չի նախատեսվում։ Նախագիծը համաձայնեցվել է պետական կառավարման շահագրգիռ մարմինների հետ, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Խնդրեմ, հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Խնդրեմ, պարոն Իրավություն, այդ երկու ընկերությունները միանում են, այսինքն որ թվականի հաշվետվության մեջ, կոնկրետ որ թվականների մեջ է մտնելու։ Հաշվետվության մասին չի խոսքը, պարոն Ղարամանյան, խոսքը մասնավորացման ծրագրում ընդգրկելու մասին է, կազմակերպությունը 17-20 թվականների ծրագիրը։ Այո, ընդհանուր օրենքի մեջ են ընդգրկվում, այսինքն նախատեսվում է մասնավորացվել այս կազմակերպությունները օրենքի ուժով։ Որ թվականին, որ օրինակ այս տարի եթե իր մասնավորացման նախապատրաստական աշխատանքներ կիրականացնենք, հաջորդ տարի 22 թվականի հաշվետվության մեջ կներկայացնենք ինչ նախապատրաստական աշխատանքներ իրականացվել, կամ եթե հաջողվի մասնավորացվել, արդեն կներկայացնենք 22-ի հաշվետվության մեջ, որ մասնավորացվել են։ Շնորհակալություն։ Գիտե պարոն Ջիրինյան։ Շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան, կնշեք այս Արմենիկում եւ գույքը իրենց որտեղ է գտնվում, ինչ գույք է, ինչի մասին է խոսքը։ Շնորհակալ եմ, պարոն Ծիրունյան, Արմենիկում փակ բաժնետիրական ընկերությունը ունի հիմնական միջոցներ անշարժ գույքի եւ շարժական գույքի տեսքով։ Անշարժ գույքի տեսքով հիմնական միջոցները դրանք շենքեր, շինություններ են Շերամի 2 հասցեում, Բանգլադեշ, հա, եւ նաեւ Նալբանդյան 37 հասցեում գրասենյակային տարածք ունի կազմակերպությունը, ինչպես նաեւ շարժական գույք ունի բժշկական սարքավորումներ, գրասենյակային գույք եւ մեքենաներ, 3 մեքենա, եթե չեմ սխալվում, ու բավականին վաղ թվականի արտադրության մեքենաներ։ Եվ հերհերը կներեք չնշեցի, հերհերի գույքը հիմնականում հենց հիդրոէլեկտրակայանի շենքն է, որը գտնվում է Վայոց ծորի մարզի հերհեր համայնքում։ Պարոն Հովարդյան, խնդրեմ։ Նախ այդ հերհերի հիդրոէլեկտրակայանի մասով, էլ ինքը գործում է, չի գործում եւ առհասարակ կա գնոր, չկա, ինչ հզորության, հա, այդ հեքը։ Եվ այս Արմենիկումի մասով հիվանդանոցի մասին է, չէ՞, որ այք էին արտադրում, էլի ունենք գնորդ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ ընկերությունա սեփականատեր, ով որ պետքա գնի, թե դրսի ընկերություններին է տարածված։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Համբարձումյան։ Հերհերի հիդրոէլեկտրակայանի մասով իրադրվածքային հզորությունը 1.2 մեգավատ է, որից փաստացի վերջին տարիներին շահագործվել է, այսինքն իրական հզորությունը օգտագործվող եղել է մոտ 350-ից 400 կիլովատ պայմանավոր ջրի սակավությամբ։
Հիդրոէլեկտրակայանը աշխատում է շահույթով, սակայն ոչ ամբողջ ծավալով, այնտեղ կարիք կա նաև որոշակի կապիտալ ներդրումների, տուրբինների հիմնանորոգման և նաև ջրի ծավալի ապահովման խնդիր կա, բայց ամեն դեպքում կազմակերպությունը տարեկան 2.5-ից 4.5 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա արտադրում է և շահույթով աշխատում։ Երկու ընկերություններն այսպես շահույթով են աշխատում, իհարկե սիմվոլիկ, բայց շահութաբերեն։ Գնորդ որպես այդպիսին այս պահին հայտնի չի, իհարկե արդեն մրցութային գործընթացի արդյունքում պարզ կլինի, մենք մասնավորեցման երբ որ ներկայացնենք, արդեն հրապարակային ծանոցում կներկայացնենք, կա որոշակի հետաքրքրություն կազմակերպությունների նկատմամբ, բայց որպես այդպիսին վերջնական գնորդ իհարկե հայտնի չի, դա հայտնի կլինի մրցութային գործընթացի ավարտից հետո։ Արմենիկումի մասով նշեմ նաև, կազմակերպությունը արդեն շատ վաղուց չի զբաղվում առողջապահական գործունեությամբ, կազմակերպությունը, ինչքանով երևի որ տեղյակ եք, գտնվել է Պաշտպանության նախարարության հաշվեկշռում երկար տարիներ։ Այս կազմակերպությունը և չեխական մեկ այլ կազմակերպություն միասին հիմնադրել են Armenicum Plus կազմակերպությունը, որը ներկայում դեղի արտադրությամբ է զբաղվում։ Մեր կազմակերպությունը պետական, Armenicum PB-ն 30% մասնակցություն ունի այդ Armenicum Plus կազմակերպության մեջ։ Այս կազմակերպության հիմնական գործունեությունը այսպես Armenicum-ի գրասենյակային տարածքներ և բժշկական կենտրոնի համար տարածքներ վարձակալությամբ տալն է։ Այսինքն այնտեղ հասույթի 90%-ը ձևավորվում է վարձակալությունից, այսինքն որևէ գործունեություն որպես այդպիսին առողջապահական այլևս չի իրականացնում։ Գնող էլի, որպես այդպիսին չկա, հա, մրցույթը արդեն հայտարարենք, վերջում պարզ կլինի։ Հա, այդ 30